Դուք դիտում եք հարցազրույցը ցայգի եթերում, ես Տիգրանուհի Գուրգենյանն եմ, բարև ձեզ։ Հարգելի հեռուստատիտողներ, մեր տաղավարում է ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այստեղ եք։ Պարոն Պապյան, քանի որ խոսելու ենք բանակաշինության եւ մեր երկրում տեղի ունեցած վերջին պատերազմի մասին, նախ առաջարկում եմ որպես երրորդ կարծիք լսենք, դիտենք գործընկերներից պատրաստած տեսանյութը եւ վերադառնանք քննարկմանը, խնդրեմ։ Մենք այսօր գտնվում ենք մենք իրավիճակի մեջ, որտեղ որ ամենակարևորը բանակ ունենալն է։ Մնացածը 0 է դառնում, եթե դու չունես բանակ։ Քո սահմանները եթե անառիկ չէ, մնացածը արդեն ամեն ինչ COVID-19 է դառնում։ Եթե չենք ուզում պատերազմ, ուրեմն պիտի լավ պատրաստենք։ Որտեղ մենակ լավ պատրաստվելու արդյունքում չենք ունենալու պատերազմ։ Եթե մենք ունենք զենքեր, բայց կիրառող չունենք ու ցանկություն չունենք կիրառելու, ինչի համար է մեզ զենքը պետք։ Առաջինը պիտի եւ նա պիտի ունենանք, այսինքն բոլորը տարբեր ուղղություններ են, չէ՞, բայց բոլոր ուղղությունների մեջ պետք է շատ ռեալ գիտելիք ու հմտություններ տրվի։ Այսինքն մենք պիտի մտածենք ոչ թե ձեռք բերելու մասին, մենք պիտի մտածենք զենք ստեղծելու մասին։ Եթե դա չենք մտածում ուղղակի զենք ձեռք բերել ինչքանով ենք արցնավետ, եթե մի օր դա փչանում է, ով է սարքելու, ուրիշ կա սարքի։ Այսինքն մենք պիտի ռազմարդյունությունը զարգացնենք Հայաստանում, որ բանակը հասկանա, որ ռազմարդյունությունը զարգացված է, այսինքն իր թիրունքում կան ինժեներներ, կան լավ գիտելիք ունեցող քիմիկներ, ֆիզիկներ, չէ, ու երբ որ զինվորականը գիտի, որ իր թիրունքում բավական լավ աշխատանք է իրականացվում, ինքը ավելի համարձակ է կռվում այն բացը, այսինքն այն գիտելիքները, որոնք որ պետք է որ մարդը ամեն դեպքում իմանա, բավական կրթության հետ կապված ամենակարևոր բանը, որ պետք է մենք գոնե կարողանանք ի սկզբանե լավ հիմք դնել, դա ռազմագիտությունն է, որը որ ցավոք սրտի որոշ դպրոցներում շատ լավ է, որոշ դպրոցներում շատ թերի է, դպրոցներում կա, որ ընդհանրապես դա չեն սովորում, կամ սովորում են այն ամենահասարակ բաները, բայց շատ կարևոր է, որ նաև այդ ուսուցիչները ուշադիր լինեն այն կազմակերպություններին ու հետևողական լինելու նաև գնան սովորեն հավելյալ գիտելիքներ ստանան ու այդ նույն իրենց գիտելիքները փոխանցեն մեր երիտասարդ սերունդին, որը որ վաղը կնա արդեն որպես զինվորական դառնած զինվոր ծառայության ասնի ինքը այնտեղ նորից զրոյից չսկսի, այսինքն ինքը պիտի գոնե որոշակի բազա ունենալով գնա ու սկսի նորմալ ծառայել։ Այսինքն շատ կարևոր է գիտելիք ունեցող զինվորը ավելի հեշտ է փրկվում պատերազմի ժամանակ, քան գիտելիք չունեցողը, դա փաստ է։ Ու նույնիսկ այդ ամենահասարակ բանը, որ մենք այս պատերազմից հետո պիտի դա անենք ու շարունակենք, դա գրեթե չեմ տեսնում, շատ քիչ է։ Կան կոնկրետ դպրոցներ, իրանք են անում, կան դպրոցներ, որ ընդհանրապես չեն անում ոչ մի բան։ Այո, դիտեցինք որպես երկրորդ կարծիք այս կարծիքը, պարոն Պապյան, բանակաշինության մասին խոսելիս պիտի երևի թե անդրադարձ կատարենք պատերազմին, որքանով միանշանակ ուղիղ կապ կար, բայց ինչպես եք կապում պատերազմը, պարտությունը եւ մեր բանակի զինված ուժերի եղած վիճակը այդ պահի համար։ Բնական է, եթե բանակը այդ պահին լիներ ավելի լավ պատրաստ եւ ավելի լավ ժամանակակից զենքերով հագեցած եւ զինվորականության պատրաստությունը լիներ շատ ավելի բարձր, մենք անհամեմատ ավելի քիչ զոհեր կտայինք, թերևս կարողանայինք լավ դիմադրել, միգուցե հաղթանակել։ Բայց ես այստեղ ուզում եմ նշել, որ երկրի պաշտպանությունը միայն բանակով չէ։ Բանակը կարևորագույն բաղադրիչներից մեկն է, բայց անվտանգությունը ավելի լայն հասկացություն է։ Դա ռազմաքաղաքական հասկացություն է եւ քո երկրի պաշտպանությունը, անվտանգությունը դու ապահովում ես մի շարք բաղադրիչներով։ Երբ ես ժամանակին դիվանագետ էի արտաքին գործերի նախարարությունում էի աշխատում, իմ դրան վրա մի գրություն կար, որը այսպես էր պաշտպանության առաջին գիծը, որտեղ դիվանագիտություն դա երկրի պաշտպանության առաջին գիծն է։ Երբ դիվանագետները ձախողում են իրենց գործունեությունը, հերթ հասնում է բանակին։ Այս 44 օրյա պատերազմը պետք է գնահատենք մեր դիվանագիտության ձախողում։ Երբ մեր հակառակորդը թշնամին Ադրբեջանը հասկացավ, որ մենք այլևս չունենք հավատարիմ դաշնակից, սա շատ կարևոր հանգամանք էր։ Երկրորդ, ինքը հասկացավ, որ ինքը ունի հավատարիմ դաշնակից հանձին Թուրքիայի, եւ նաեւ աշխարհը զբաղված է տարբեր բաներով, Միացյալ Նահանգները զբաղված էին ներքին ընտրություններով, իրենց խնդիրներ ունեին նախագահական, աշխարհը այդ կորոնավիրուսով էր զբաղված, այսինքն պա հաջող էր։ Գումարած նրան, որ ցավոք սրտի մենք
մի տեսակ ննջել էինք հաղթության դափտիների վրա եւ մեզ ներշնչել էին եւ մենք էլ մեզ ենք ներշնչել, որ մեր բանակը ուժեղագույնն է տարածաշրջանում եւ մենք կհաղթենք։ Ցավոք սրտի ստեղծեց մի իրավիճակ, որ մենք պատրաստ ենք նախորդ պատերազմին, բայց մեզ դեմ կռվեցին արդեն նորագույն պատերազմով։ Ես իհարկե երիտասարդի հետ լրիվ համաձայն եմ, որ պետք է զինվորին պատրաստել, զինվորը ինչքան պատրաստ լինի, այնքան սեփական կյանքը կարող է ավելի հավանական լինի, որ կփրկի, բայց այնուհանդերձ այսօր տեխնոլոգիաների դար է։ Այսպես կոչված 5-րդ սերնդի պատերազմ է ընթանում, երբ որ արհեստական բանականության վրա հիմնված զենքեր են արդեն մտնում պատերազմի մեջ։ Ցավալի է, բայց մենք պիտի ընդունենք, որ պատերազմները մեր տարածաշրջանում անխուսափելի են, հետեւաբար մենք դրանք պիտի պատրաստվենք, բայց ոչ թե պիտի պատրաստվենք նախորդ պատերազմին, ինչպես հաճախ լինում է, այլ մենք պիտի պատրաստենք հաջորդ պատերազմին, այսինքն մենք պիտի կարողանանք ճիշտ կանխատեսել, թե ինչպիսին է լինելու այդ պատերազմը, ինչպիսի նոր զենքեր պիտի օգտագործվեն, այդ զենքերի դեմ մենք ինչ զենքեր պիտի օգտագործենք եւ հակառակը թշնամու խոցելու համար մենք ինչ պիտի ինքներս ստեղծենք կամ ձեռք բերենք։ Պարոն Պապյան, ամեն դեպքում ասում են ուժը իրավունք է ծնում, չեք կարծում, որ դիվանագիտական մակարդակում հաղթանակ տանելու համար պիտի նախ ուժեղ լինեինք առաջնագծում, թե դուք առաջնայինությունը տալիս եք դիվանագիտական խողովակներին։ Կա որոշակի փուլ մինչև պատերազմի սկիզբը դիվանագիտությունը առաջնային է, բայց առաջին կրակոցից հետո դիվանագիտությունը հետին պլան է գնում։ Ասեմ ինչու է առաջնային, տեսեք, Ադրբեջանին հաջողվեց աշխարհին ցույց տալ, որ մենք ագրեսոր ենք, մենք նվաճել ենք Ադրբեջանի ինչ-որ տարածք եւ ինքը ազատագրում է իր տարածքը եւ պիտի ասեմ մեր ղեկավարությունը սա 90-ականներից է գալի դա այնքան անկարևոր էր համարում եւ ասում էր ձեր նման որ ուժն է ծնում իրավունք, հետեւաբար դա կարևոր չէ, դա կարևոր է։ Այսօր մենք տեսնում ենք ինֆորմացիոն պատերազմը, մենք տեսնում ենք հասարակական կարծիքի հետ դրսևորումները շատ կարևոր են։ Դրա համար տարբեր բաղադրիչները պիտի ճիշտ համադրվեն։ Ես ինքս որոշակիորեն ներգրավված եմ հիմա այս բառը օգտագործենք բանակաշինության մեջ որոշակի նոր արդիական զենքերի եւ կարող եմ վկայել, որ այո, այսօր կան մեր բանակում, գոնե անձամբ ես 1-2 գեներալի ճանաչում եմ, շատերին եմ ճանաչում, բայց այս 1-2-ին կուզեի առանձնացնել, որ բացառիկ ընկալում ունեն այս կարևորության եւ հետեւողական աշխատանք են տանում եւ շատ մոտ ապագայում մենք կունենանք իսկապես 5-րդ սերնդի զինատեսակներ, որը շատ կարևոր է։ Կարծում եք։ Այո։ Բանակաշինությանը մենք դեռ կանդրադառնանք, բայց ձեր ասացից ելնելով, պարոն Պապյան, այսինքն մեր պատասխանատու անձանց պատկերացումը պատերազմի մասին մնացել էր 90-ականների պատերազմից, այսինքն մենք դեռ չենք պատկերացնում, որ մեզ հետ կլիներ նմանատիպ պատերազմ, թե պատկերացնում ենք պարզապես միջոցներ չունեինք։ 2016 թվականին, հիշում եք, քարորիա պատերազմը եղավ, որ Ադրբեջանը առաջին անգամ ԱԹՍ-ները օգտագործեց, ես գնացի Արցախ եւ հանդիպեցի տեղական զինվորական եւ քաղաքական ղեկավարության հետ, իմ զարմանքը հայտնելով ինչու պատրաստ չեն։ Եվ նրանք ասացին, գիտեք, այդ ԱԹՍ-ները, դրոնները առաջին անգամ էին օգտագործվում, աշխարհում լայն կիրառում չունեին, դե մենք էլ չենք սպասում։ Բայց դա 2016-ի մասին եմ ասում։ Այսինքն անցել էր 4 տարի, հետեւաբար մենք պիտի պատրաստ լինեինք, հատկապես մենք տարբեր տեղեկություններ ունեինք Թուրքիայից Ադրբեջանին զենքի մատակարարման վերաբերյալ, Ադրբեջանի կողմից այդ դրոնների գնման վերաբերյալ եւ այլն եւ այլն։ Շատ ճիշտ է այն, ասենք, մոտեցումը, որ այսօր այդքան քանակային խնդիրները չի լուծում, խնդիրը այլ զենքի որակը ցավալի է, բայց մենք պիտի ընդունենք, որ մեր զոհերի մի զգալի մասը եւ դա կարող են պատերազմի գրեթե բոլոր մասնակիցները վկայեն, տեղի ունեցել այնպիսի իրավիճակում, որ իրանք անգամ թշնամուն չեն էլ տեսել։ 90-ականների պատերազմը դու մտնում ես թշնամու հետ ուղիղ կոնտակտային պատերազմի մեջ, քո հերոսությունից շատ բաներ կախված եւ պատրաստություն։ Այս պատերազմը ցույց տվեց, որ եթե դու պատրաստ ես նորագույն պատերազմի, քո զոհերի թիվը կարող է անասելիորեն չարդարացված շատ լինել, բայց ոչ արդյունավետ։ Հիմա շատ դառը դասա, ցավալի դասա է ամբողջը, բայց մեզ համար շատ կարևոր է մանրակրկիտ վերլուծության ենթարկել, մի կողմ դնել
չգիտեմ, ինչ որտեղ բարձրանկոտության կամ արհամարանքի, որտեղ թշնամուն թերագնահատելը դա լրջագույն խնդիրներից մեկն է ցանկացած պետության։ Եվ մենք պիտի պատրաստենք, որովհետև թշնամին ցավոք սրտի իր նկարտումները չի մեղմում, մենք տեսնում ենք, որ Սյունիքի նկատմամբ նման ձգտումներ ունի, բացի այդ մենք պիտի հասկանանք, որ մյուս կողմից եւս կան Թուրքիայի կողմից այնպիսի երկիր է, որ կարող է Ադրբեջանի հետ միասին կամ առանձին մեր դեմ որոշակի քայլեր ձեռնարկել, հատկապես վերջին լուրերը եղավ այդ Շուշիի հռչակագիրը, ադրբեջանա-թուրքական Շուշիում, ռազմաբազա կլինի, թե որոշակի ռազմական ներկայություն ապահովելու համար։ Պարոն Պապյան, այս դեպքում մեղադրանքի վեկտորները ուղղում են դեպի ռազմական դաշնակից նաև։ Բնականաբար, որովհետև պիտի ասեմ մեր թերություններից մեկը, որտեղ ես կրկնում եմ նորից բազմաթիվ շփումներ եմ ունեցել պատասխանատուների հետ, ինքս էլ երկար ժամանակ եղել եմ այդ ոլորտի մեջ, գիտեք, արտգործնախարարություն մի առանձին վարչություն կա, կոչվում է անվտանգության համագործակցության վարչություն, այսինքն որը եւ բանակի հետ համագործակցությունն է եւ ՆԱՏՕ, ես մի 3 տարի եղել եմ դրա այդ վարչության պետը, հետեւաբար լավ գիտեմ ներսից այս ամբողջը։ Եվ քաղաքական կողմնորոշումը խիստ կարևոր է։ Մեր սխալներից մեկը այն էր, որ մենք արևմուտքի հետ այդ մեր հարաբերությունները, որ 90-ականների ունեինք, անգամ 2000-ականների սկզբին, դա էապես կրճատվեց։ Եվ մենք մնացինք միայն մեր հյուսիսային հարևանի հույսին։ Իսկ ցավոք սրտի զուգահեռաբար մենք տեսանք, որ Ադրբեջանը 2000-ից հետո հատկապես, երբ որ նավթի վաճառքի ծածկ եկամուտները մեծացան, նա պարզապես շատ հաճախ կաշառելով, շատ հաճախ վարձելով տարբեր լոբիստական ընկերություններ կարողացավ իր դիրքերը եւ Մոսկվայում եւ այլ մայրաքաղաքներում ամրապնդել։ Հետևաբար, այստեղ կա նաեւ մեր դաշնակցի խնդիրը Ռուսաստանի, որովհետև մենք ակնկալում ենք եւ մեր անվտանգության կարևորագույն բաղադրիչներից մեկը հենց դա էր, այսինքն հայ-ռուսական հարաբերությունները պիտի հիմք հանդիսանան մեր անվտանգության համար, բայց ցավոք սրտի այդպես չեղավ եւ Ռուսաստանը պատրվակներ էր ման գալի, որպեսզի իր պարտականությունները չաներ։ Դրա համար ազգային ժողովրդավարական բևեռը հանդես է գալիս անվտանգության, պաշտպանության հարցերում նաև այլընտակներ գտնելու եւ ստեղծելու համար։ Սա ուզում եմ շեշտել այդ նաև բառը, որտեղ սխալ, այսպեսի պատկերացում կա անընդհատ բևեռին խոսքերը կեղծում են, որ իբր մենք ասում ենք, որ ռուսական, այսինքն բազան պիտի իսկույն հանվի։ Այո, հակառուսական պատմություններ կան բևեռի մասին։ Ես ասեմ, մենք ինչ ենք ասում, թող դիտող տեսնի ռուսադիտողը ինչքանով է հակառուսական։ Մենք ասում ենք, այո, ռազմական բազան կարա մնա, խնդիր մենք դրա հետ չունենք, բայց ի լրումն դրա մենք գտնում ենք, որ այլ դաշնակից եւս պիտի լինի, որովհետեւ մենք վստահ չենք Ռուսաստանի վրա, պարզ ասած։ Իսկ վստահ չենք, որովհետեւ ունենք դառը փորձ։ Հիմա կարող ասեն ինչպես կարող է լինի, դա կարող է լինի այնպես, ինչպես օրինակ ժամանակին Կիրգիզստանում էր, երբ որ ռուսական եւ ամերիկյան բազաներ կա, բայց մենք անգամ չենք խոսում զուգահեռ բազաների մասին, օրինակ Ամերիկայից մենք կարող ենք զարգացնել զենքի արտադրության, համատեղ արտադրության կամ քաղաքական գործոնը կարևոր լինի։ Մյուսը խոսելով 102-րդ բազայի մասին, Գյումրիում պիտի լավ իմանան, որ Հայաստանի Հանրապետության բյուջեն, այսինքն մենք հարկատուներս վճարում ենք այդ ռազմաբազայի ծախսերի մի զգալի մասը։ Ոչ միայն իրանք չեն վճարում այդ տարածքը օգտագործելու համար, այլ նաև մենք ենք վճարում։ Ես արդար չեմ համարում դա, որտեղ մենք եթե չենք վճարում հայկական բանակի սպայի օրինակ կոմունալ ծախսերը, ինչի պիտի վճարենք ռազմաբազայի կոմունալ ծախսերը, որոնք բազմամիլիոն դոլարներ արժեն։ Աշխարհում նման նախադեպ չկա։ Հիմա արդյոք սա հակառուսություն է։ Ոչ, սա շատ նորմալ վիճակ է։ Ժամանակին ռուսները մեզ խնդրեցին, ասեցինք փող չունենք, մենք էլ ընդառաջեցինք իրենց։ Հիմա փող ունեն, միլիարդներ են ծախսում տարբեր բաների վրա, մեզանից հաստատ ավելի հարուստ են, մենք չի որ պետք է իրենց ծախսերը հոգանք, որտեվ իրենք այստեղ են սեփական շահերը պաշտպանելու համար։ Ուրիշ բան, որ նաև հուսանք, այս հուսանք բառն եմ ասում, ես վստահ չեմ, հուսանք, որ նաև մեր շահերը կպաշտպանեն 3 օր, 5 օր կամ 10 օր չեն ուշանա։ Պարոն Պապյան, ամեն դեպքում ձեր նշած երկրները, բացի Ռուսաստանից, կարծում եք, որ պատրաստ են հենց վաղ օրինակ իրենց զորքերը համրացնել մեր երկրում կամ ունենալ ռազմաբազա։ Ես չասեցի զորքեր, ես դեռ ասեցի դրանք բազմաձև կարող է լինի, մասնարարպես մենք ուզում ենք Միացյալ Նահանգների հետ զարգացնել եւ ունենալ, կոչվում է Non-NATO Ally of the United States, Միացյալ Նահանգների ՆԱՏՕ-ի ոչ անդամ դաշնակից
կարգավիճակ 18 երկիր աշխարհում նման կարգավիճակ ունի, օրինակ համար Ճապոնիան, Կորեան, Թունիսը, Իսրայելը, Հնդկաստանը, Արգենտինան, Բրազիլիան եւ այլն։ Եվ այդ համագործակցությունը տարբեր դրսևորումներ ունի։ Այս 18-ից միայն 2-ում Միացյալ Նահանգները ունեն ռազմաբազա, Կորեայում, Հարավային Կորեայում եւ Ճապոնիուսներում չունեն։ Հետևաբար մենք ըստ մեր հայեցողության եւ մեր կարիքների կարող ենք այդ համագործակցությունը զարգացնել։ Օրինակ, համատեղ զենքերի մշակումն ու արտադրությունը շատ կարևոր է։ Այդ երիտասարդը, որ մենք նայեցինք, ինքն էլ էր նշում զենքի, սեփական զենքի արտադրությունը, բայց զենքը շատ թանկ հաճույք է արտադրելը։ Հենց դա է ուզում հարցնել, պարոն Պապյան, զենք արտադրություն։ Լավ հնչող բան է, բայց մեր երկրի համար որքանով է շոշափելի մեծածավալ։ Հենց դա է, մենք միայնակ դա չենք կարող անել։ Այո, մենք կարող ենք դա անել, եթե օրինակ Միացյալ Նահանգների որոշ մեծ ընկերությունների հետ կնքենք համապատասխան պայմանագիր, ստանանք որոշակի բաղադրիչներ եւ որոշակի մշակումներ անենք Հայաստանում եւս։ Այսօր արդեն Հայաստանում կան ընկերություններ, հատկապես IT ոլորտում, որոնք ծրագրավորումներ են մշակում ռազմական եւ ոչ ռազմական կիրառություն։ Դա կարող է, այսինքն որպես համատեղ ձեռնարկություն կամ մեկ բաղադրիչ շղթայի մի օղակ մենք կարող ենք ինտեգրվել այդ զենքի արտադրության մեջ, բայց այսօր մենք ի վիճակի չենք 0-ից ամբողջական մի որևէ զինատեսակ արտադրել, եկեք իրատեսական նայենք, դա չի լինի։ Եվ աշխարհում քիչ երկիր կա, անգամ տեսեք Ռուսաստանը, անգամ ասենք իր սուզանավերի ակումուլյատորները, մարտկոցները առնում է, ասենք արևմուտքից, չի կարողանում արտադրի։ Էլ չեմ խոսում տարբեր այլ բաների մասին, բայց այն, որ մենք պիտի օրինակի համար Հայաստանում անպայմանորեն ունենանք անօթաչու թռչող սարքեր, որոնք սա է, այս գոնե մոտակա պատերազմների, ասենք 5, 10, 20 տարվա առումով, միգուցե արդեն ուրիշ բաներ կգան, բայց սրանք են, եւ այն էլ նոր տիպի, այսինքն արհեստական բանականության իման վրա, սա կարևոր է։ Հիմա ինչ որ մի համատեղ բան կարելի անել, այսինքն ապրանքի վրա որոշակի մեր բաղադրիչներն ավելացնելով, բայց դա պիտի անենք։ Մեզ նաև հաճախ մեղադրում են, ասում են դուք շատ ռազմատենչ հայտարարություններ եք անում, որովհետև օրինակ մենք ասում ենք ազգ բանակ եւ նման բաներ պիտի լինի, բայց գիտեք շատ պարզ ճշմարտություն է, ուզում ես խաղաղություն, պատրաստվիր պատերազմի։ Հիմա մենք ասում ենք Արցախում պատերազմն անխուսափելի է, մեզ ասում են մի ասեք։ Հա, եթե մեզ լսեին, որ պատերազմա, գուցե այսքան զոր չենք տա, ոչ թե գուցե հաստատ այսքան զոր չենք տա, ավելի լավ կպատրաստվենք, որովհետև նորից եմ կրկնում, հաղթության դափնիների վրա ննջելը դա կործանարար է։ Եվ մենք առաջի երկիրը չենք եւ վերջինն էլ չենք, որ խաբվեցինք նման բանով, բայց գիտեք, մենք մեծաթիվ բնակչությամբ ժողովուրդ չենք։ Մենք փոքրաթիվ ենք եւ նման զոհերի քանակը 5000 զոհերի քանակ 10000 վիրավորներու դա շատ մեծ թիվ է մեզ համար դա մի ամբողջ սերնդի կյանք փոխվեց հետեւաբար ավելի լավ է ես վստահ եմ որ ցանկացած մարդ այդպես կասի որ ավելի լավ է մենք մի փոքր շատ ծախսենք այսօր զենքի երկրի պաշտպանության անվտանգության վրա քան վաղը ներքաշվենք պատերազմի մեջ որտեղ ի վերջո մարդկային կյանքը անգին է չաշվենք, բայց եթե ի վերջո մենք հաշվենք մեր նյութական կորուստները այս պատերազմի ժամանակ, տարբեր հաշվարկներով մենք 5 միլիարդ դոլարի զենք ենք կորցրել եւ ընդհանուր առմամբ մոտավորապես 15 միլիարդ դոլարի այլ ենթակառուցվածքներ, այսինքն խոսքը գրում է հիդրոէլեկտրականներ, հանքեր, մետաղական հանքեր, ոսկու հանքեր, պղնձի հանքեր, ճանապարհներ, շենքեր, այդ ամբողջը կորցրել ենք, այսինքն 30 տարի մենք ներդրում ենք արել այդ տարածաշրջանում Արցախում, նրա շրջակայքում եւ կորցրել ենք եւ հիմա ստիպված ենք լինելու Սյունիքում եւ Գեղարքունիքում ամրացնել սահմանները, որը եւս հսկայական գումար է։ Դրա համար ինչպես մարդը ասում է, չէ, հաճախ լսած կներուն ասում են կարևորը առողջությունն է, առողջություն լինի մնացածը, բան նույնն էլ երկրի համար կարևորը անվտանգությունն է։ Պարոն Պապյան, իսկ ինչպես դուք նշեցիք, թշնամին մեր երկրում է եւ մենք պատերազմող երկիր ենք, դա անխուսափելի է եւ նաեւ մեր թշնամին էլ խաղաղատենչ չէ։ Այդ դեպքում բանակաշինության ձեր մոդելը ո՞րն է, որքանով է առհասարակ փոփոխությունների ենթարկվելու այսօրվա մոդելը։ Ինչ ռեֆորմ եք պատկերացնում այս առումով։ Ես կարծում եմ մի քանի բաղադրիչ պիտի լինի, մի քանի աստիճան պիտի լինի։ Մեկի մասին խոսեցինք ազգվանակ, խոսքը նրա մասին է, որ ամբողջ բնակչությունը պիտի պատրաստ լինի զենք կրելու։ Այսինքն
գոնե տարական անհրաժեշտ բաները պիտի իմանան։ Նայեք, մենք դեպքեր ունենք, երբ որ զինվորը զանգում է իր եղբորը, պատերազմի արդեն կեսերին, եւ ասում է ոնց հյուսիս ու հարավը ոնց տարբեր են, արևել կարևմուտք։ Դպրոցը փաստորեն այ։ Այսինքն զինվորը մինչև գնալը այդ եւ ամեն մարդ անգամ իգական սեռ է ամեն մարդ պիտի բաներ իմանա։ Մենք դեպքեր ունենք, որ մարդիկ մահանում են, որտեղ ճիշտ վիրակապտանը կապել չգիտեն, որ իրանք տարական բաներ չգեն եւ այլն։ Այսինքն ընդհանուր այդ ազգ բանակ, ընդհանուր պատրաստություն եւ հատկապես անպայմանորեն ռմբապաստարաններ, սահմանամերձ ամրացված գոտիներ, սահմանային գյուղերի այսպես բնակչության զինում եւ պատրաստում պարտադիր չի զենք անընդհատ իրանց մոտ լինի, որ երբեմն ասում են ամեն մի գյուղ կարող է սահմանամերձ հատուկ պաշտպանված սենյակ ունենա, որտեղ ամեն մարդ կունենա իր զինվորական համազգեստը, արդեն ոնց ասած հակած, իր վրով ամեն ինչ հարմարեցրած, իր զենքը եւ ինչ ասեմ 15 րոպեում գյուղը կարող է իր դիրքերը գրավի։ Դա առաջին աստիճանը, ասենք այդ կոչենք աշխարհազոր, որը որոշակի խնդիրներ պիտի լուծի տեղական պաշտպանության, բայց հիմնական խնդիրը մյուսը արդեն դա բանակ եւ ես կարծում եմ գնալով պրոֆեսիոնալ բանակը եւ այս պրոֆեսիոնալ բառի մեջ ես ուզում եմ օգտագործել պրոֆեսիա որպես մասնագիտություն։ Շատ կարեւոր այսօրվա զինտեխնիկայի առումով զինվորը չի կարող պարզապես մի քանի ամսվա ընթացքում դիասնել, այսինքն այդ բաղադրիչը եւս պիտի մեծացվի նոր զինատեսակների օգտագործում, մարդիկ պիտի վճարվեն, ինչպես այսօր տեսեք Միացյալ Նահանգներում մարդը նստում է ինքը Միացյալ Նահանգների ռազմաբազայում եւ կառավարում է Աֆղանստանի վրա թռչող ԱԹՍ-ն եւ հարվածները արցնում այդտեղ։ Սա շատ կարեւոր հանգամանք, հատկապես երբ որ արհեստական բանականության եւ մենք ունենալու ենք գիտության եւ գործնական բանակի, այսպես ասած, սերտաճում եւ մեր ազգային ժողովրդական բևեռը այդ ուղղությամբ հանդես է գալի, մենք անգամ մասնագետներ ունենք, լավագույն Հայաստանի մասնագետներ ներառված են այդ գործի մեջ եւ մյուսը, ասենք երրորդ աստիճանը, հիմա ես սա որ ասում եմ երրորդ ինչակում կարեւորության պակասը ավելով, դա նոր դաշնակիցների իլրումն արկա, ասենք հիմա մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, մենք ընդհանրապես գտնենք, որ սա մեռելացին կազմակերպություն է, որտեղ հաստատ Ղազախստանն ու Բելարուսը մեզ դաշնակիցներ չեն, մենք երկկողմ հարաբերություններ ունենք Ռուսաստանի հետ։ Էլի խիստ խնդրառույց է արդյոք ինչքանով կարելի է վստահել, որովհետև Ռուսաստանի շահերը շատ ավելի այսօր համընկնում են Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերի եւ բան, բայց նորից եմ ասում, եթե Ռուսաստանը պատրաստ կլինի Հայաստանին պաշտպանելու, մենք դեմ չենք, բայց քանի որ անվտանգության հարցը կարևորագույն հարց է, մենք չենք կարող դա թողել բախտիկը մաճույքին։ Այդ համար մենք պիտի որոնենք եւ ստեղծենք նոր անվտանգության հնարավորություններ, մասնավորապես Միացյալ Նահանգների հետ, ասեցի նոր կարգավիճակ, նոր հնարավորություններ եւ այդ թվում նաեւ քաղաքական պաշտպանությունը։ Վստահեցնում եմ ձեզ, նման մի, այսինքն դաշնակցային փաստաթղթի ստորագրում Միացյալ Նահանգների հետ հաստատ Թուրքիայի նման եւ Ադրբեջանի նման երկրներին մի հեռախոսազանգով կարող են զսպել, ինչպես ժամանակին եղել է։ Քչերը գիտեն, որ ժամանակին, երբ որ 93 թվականի հոկտեմբերին Թուրքիան որոշել էր եւ պատրաստում էր Հայաստանի վրա արձակվել, ընդամենը մի հեռախոսազանգով ամերիկացիներն անց կանգնեցին։ Սա շատ կարեւոր բան է։ Հիմա ունի Ամերիկան այդ հնարավորությունը, պարոն Պապյան։ Իհարկե ունի, Ամերիկայի հնարավորությունը, աշխարհում կա մի երկիր, որ ինչ որ հնարավորություն ունի, դա Միացյալ Նահանգներն է։ Ուրիշ բան, որ այսօր Թուրքիան փորձում է ինքնուրույն խաղալ եւ ավելի մերձեցել Ռուսաստանի հետ, բայց սրանով էլ ինքը ավելի թշնամի դառնում Միացյալ Նահանգներին եւ այդտեղից բխող բոլոր դառը հետևանքները իր համար։ Վերադառնալով ձեր նշած կետերին, պաստորեն առաջինը դա դպրոցից, փոքր տարիքից ռազմական գիտելիքների ամրապնդումն է։ Այսինքն առաջինը այն է, որ ամեն ժողովուրդ պիտի ապավինի իր ուժերի վրա, ոչ միայն իր, բայց իր ուժերի վրա։ Դրա հետևաբար դա պիտի ունենա ընդհանուր ռազմական պատրաստություն իր բոլոր բաղադրիչներով, քաղաքացիական պաշտպանություն եւ այլն։ Պարոն Պապյան, չնվազեցնելով, չնվաստացնելով բազմաթիվ սպաների եւ զինվորականների աշխատանքը, պետք է նաեւ արձանագրենք մեկ հանգամանք, որ այսօր կա զինվորականների մի խումբ, որ պարզապես կատարում է աշխատանք։ Ինքը զինվորական չէ եւ կարծում եմ, որ ինձ հետ համաձայն եք։ Այս առումով ինչպես անել, որ ինչպես ինքներդ նշեցիք, զինվորական լինելը դառնա նախ առաջին հերթին պատիվ եւ երկրորդ հերթին ոչ միայն աշխատանք, այլ պարտականություն եւ նաեւ արժանապատվության հարց։ Նախ շատ կարևոր հանգամանք է, որ զինվորականության
վճարը, աշխատավարձը եւ այլ վճարները, ապարքեվավճարների այդ բաների տեսքով պիտի լինեն շատ ավելի բարձր։ Եվ անպայմանորեն ես գտնում եմ, որ թեև դրա մասին անընդհատ խոսակցություններ կար մտցնում են բան, բայց չգիտեմ ինչքանով գործնականում եղավ, խոսքը առողջության եւ մահվան ապահովագրումների հարցը։ Գիտեք, զինվորականը, հատկապես սպան, որ գնում է ծառայելու, ինքը գիտի, որ մի օր կարող է զոհվի։ Այդ ինչպես հանկապոր, երբ որ հանք է մտնում, ինքը հասկանում է, որ մի օր կարող է այդ հանքից դուրս չգա։ Եվ սարսափելին սպայի համար ոչ թե այդքան ինչքան մահն է, ինչքան ասենք իր երեխաների, իր ընտանիքի ճակատագիրը։ Եթե ինքը գիտի, որ օրինակի համար միանվագ ձևով իր ընտանիքը կստանա, չգիտեմ, $500,000 իր մահվան դեպքում եւ ամեն ամիս երեխաները մինչեւ 23 տարեկան յուրաքանչյուրը կստանա, չգիտեմ, $1,000 կոչենք հատուցում կամ օգնություն, աջակցություն, արդեն ինքը շատ ավելի վստահ կլինի իր գործը կատարելու մեջ։ Մյուսը արդեն խոսեցինք, սկսած դպրոցական հասակից դա դաստիարակության հարցն է։ Այսինքն արժանապատվության հարցը պիտի զինվորականը լինի, ինչպես մի շարք այլ մասնագիտություն, օրինակ ես կհավասարեցնեի ուսուցչի աշխատանքը, որովհետև ուսուցիչն է բոլորին դաստիարակում։ Գիտեք, հիմա երբ որ երկրում գիտությունն ու գիտելիքը անտեսված է կամ ստորադասված է շատ այլ բաների, այլ մասնագիտությունների եւ այլն, բնական է հարգանք ու պատիվ չի լինի այդ մասնագետների։ Դա շատ կարևոր հանգամանք է, որովհետև ամենահարուստ մարդն էլ պիտի հասկանա, որ եթե երկիրը պաշտպանված չի, եթե քեզ չեն պաշտպանում, քո հարստությունը մի օրվա մեջ կարող է դառնա ոչինչ կամ գրեթե ոչինչ դառնա, ել չեմ ասում, եթե դու իսկապես քո սիրտը ցավում է հայրենիքիդ համար, դու երբեք չես կարող երջանիկ զգալ քեզ, եթե մինչև իսկ ինքդ հարուստ ես եւ ապրում ես, չգիտեմ, Կալիֆոռնիայի ասենք օվկիանոսի ափերին կամ Փարիզի լավագույն թաղամասում։ Նորմալ մարդը երջանիկ չի կարող զգա։ Նորմալ մարդու համար պետքա որ նաև իր հայրենիքը լինի ապահով։ Ես ճանաչում եմ նման բազմաթիվ մարդկանց, որոնք այս պատերազմից հետո հատկապես տեղ չեն գտնում, որովհետև իրենց կարևոր մի մեծ բան իրենց մեջ քանդվել է եւ փլվել է, ու ես փորձում եմ մարդկանց գոտեպնդել, ամենուրեք գոտեպնդել, ասելով, որ սա վերջը չէ։ Սա պարզապես ինչ որ միջանկյալ մեզ միգուցե դաս տալու ինչ որ խնդիր էր, մենք պիտի ճիշտ վերլուծենք եւ պատրաստվենք, մենք կարող ենք մեծ հզոր Հայաստան կերտել, որտեղ մարդիկ կապրեն ապահով եւ բարեկեցիկ։ Պարոն Պապյան, իսկ կարծում եք, որ պատերազմը ազդեցություն ունեցավ նաև գիտակցության վրա մարդկան զինվորագրվել չցանկանալու առումով։ Ունեցավ թե չէ, ցանկացողը կզինվորագրվի։ Գիտեք, երկու տեսակի ազդեցություն ունեցավ։ Մի կողմից այո, եղան մարդիկ, որոնք մտածեցին, որ գիտեք, վտանգը ավելի շատ է, չզինվորագրվեմ։ Բայց դա կարծում եմ շատ ավելի փոքր է, հակառակ այն բանի, որ ընդհակառակը շատ մարդիկ պատրաստակամություն հայտնեցին եւ հիմա այսքան զինվորագրվելու շատերը կամավոր։ Եկեք ընդունենք, որ մենք կամավորների պակաս չունեինք նախորդ պատերազմի ժամանակ, ուրիշ բան, որ այս կամավորները ճիշտ չօգտագործվեցին, ճիշտ չկազմակերպվեցին, ճիշտ չզինվեցին եւ այդ իսկ պատճառով նաեւ բազմաթիվ չարթարացված զոհեր տվեցին։ Սա էլ շատ կարևոր հանգամանք է։ Գիտեք, պիտի զոհը արդարացված լինի։ Եթե զոհը, այլ զոհերը հաճախ չարթարացված են լինում, իսկ պատերազմը առանց զոհ չի լինի, այդ չարթարացված զոհն է կոտրում բանակի ոգին։ Արդարացված պարագան, երբ ինքը հասկանում է, որ սա նվազագույն զոհերն էր, որ մի քիչ տան կարել ենք, բան, բայց երբ որ տեսնում որ տասնյակ անգամ հարյուրավոր մարդիկ զոհվել են, զուտ ինչ որ ղեկավարի ոչ ճիշտ հրամանների կամ կազմակերպման հետևանքով կամ ժամանակին մեկը ինչ որ մի բան պիտի աներ, չի արել, դրա համար հոգեբանորեն խնդիրներ առաջանում։ Կարճ ասած, այս բոլոր բաղադրիչները առանձին պիտի նայվի։ Ցավոք սրտի մենք ներկայացված ենք բոլորս ընտրապայքարի մեջ, հուսանք, որ այս առաջիկայում մեր կորից ամբողջը կվերջանա, հուսանք նաև, որ էսի փողոց դուրս չի գա եւ չի լինի ինչ որ բախումներ, ես կոչ եմ անում մեր հասարակությանը զսպվածության, որտեղ ոչինչ ավելի կարևոր չի, քան երկրի կայունություն, հատկապես երբ որ թշնամին ատամները կրճտացնելով կանգնած է սահմանում։ Ես Սյունիք էի գնացել վերջերս, երկու անգամ
2 ամսվա ընթացքում եւ գիտեք այնտեղ շատ ավելի նկատելի է երբ որ դու օրինակ կապանից նայում ես ու տեսնում ես թշնամու դրոշը դու քաղաքի կենտրոնում ես եւ դրոշ տեսնում ես դա լրիվ այլ զգացողություն է սա կարեւոր է ես կրկնում եմ որպեսզի սա ճիշտ դաս լինի մեզ համար ճիշտ եզրակացությունների համար Ժամկետային ծառայության հետ կապված պարտադիր ինչ պատկերացում ունեք, պարոն Պապյան, որովհետև նախընտրական քարոզների մեջ սա կարևոր բաղադրիչ է կարծես թե տարվա, չգիտեմ, եւ այլն բաղադրիչների փոփոխություն են որոշ քաղաքական ուժեր ներկայացնում։ Խնդրեմ ձեր պատկերացումն այս առումով։ Լսել եմ տարբեր առաջարկներ, մեր ժողովրդագրական վիճակը այնքան խոցելի է, որ մենք օրինակ չենք կարող կրճատել, ասենք 24 ամիսը սարքել 12 ինչպես շատերն են, բայց ուրիշ բան, որ մենք կարող ենք մի քանի շտկումներ մտցնել եւ մեր ազգային ժողովրդական բևեռը դրա կողմնակիցն է, այն է, որ օրինակի համար այդ դիրքերում կանգնող զինվորականությունը պիտի լինի պրոֆեսիոնալ զինվորականություն եւ չլինի 18 տարեկան զորակոչիկները, որովհետեւ այդտեղ մասնագիտական շատ ավելի հմտություններ ա պետք, այդ թվում նաեւ նորագույն սարքավորումների կիրառմամբ հնարավոր նվազագույնի հասցնելու սա, այսինքն երբ որ ես խոսում եի, պես պայմանական ասած աշխարհազորի մասին, ի վերջո բանակը բացի բուն կռվող իր բաղադրիչից հսկայական նաև այլ բաղադրիչներ ունի մատակարարում, ապահովում, կապա, բժշկությունը այդ ամբողջը կարող է լինի այսինքն այլ ասենք նույն զորակոչիկներով կամ անգամ ծառայողներով գիտեք ես զարմանում եմ մեկ-մեկ ասենք եղել եմ նախարարությունում տարբեր տեղեր երբ որ տեսնում ես օրինակի համար ինչ որ մի հատ գնդապետ մի գործ անում այնտեղ այդ կոչումը որը կարող է ասենք ժամանակ այսպեսի բան կար սովետական служащий советской армии ասենք բանակի ծառայող մի հատ ինչ ասեմ 25 տարեկան երիտասարդ աղջիկ այդ նույն գործը կարա անի այսինքն դրա վրա այսինքն մենք պիտի հաստիկների վերանայում անենք անպայման նաև հասկանալի չի մենք վերցել ենք սովետական բանակի կառուցվածքը փոքրացրել ենք դրել ենք մեր վրա որ նշանակում է բոլոր վարչության պետերին գեներալական կոչումներ գեներալ լեյտենանտ մենք անհաշիվ քանակությամբ գեներալներն ենք անհասկանալի է ես ինքս 3 տարի զինվորական ծառայության մեջ եմ եղել Աղվանստանում այնտեղ 140 հազարանոց բանակ կար սովետական որը ընդամենը 2 գեներալ ուներ այսինքն շտաբի պետը եւ բանակի հրամանատարը, այսինքն 2-3 անգամ ավելի մեծ քան մեր բանակները, իսկ մեր մոտ տասնյակներով են։ Անգամ օպերատիվ վարչության պետը, որը ժամանակ Զինևիչներ, գնդապետ էր։ Այսինքն հասկանալի չի ինչու ենք մենք այդ ՍՍՀ կառուցվածքը բերել տեղադրել մեր բան, երբ որ մեր ամբողջ բանակը մի սովետական բանակի չափել չկա։ Դեք սովետական միություն տարբեր բանակներ ուներ այս ամբողջը։ Նաև հաստիկային է, սա ինչով է կարևոր։ Սա կարևոր է այն առումով, որ փողի ճիշտ ծախսում կլինի։ Այսինքն այո, բոլորի աշխատավարձերը պետք է բարձրացնել, բոլորի աշխատավարձները պետք է բարձրացնել, բայց նաև այն աշխատանքը, որը կարող են անել ոչ զինվորականներ, այսինքն ոչ ուսադիր կրող մարդիկ, քաղաքացիական անձինք, համապատասխանատուն, դա պիտի անեն։ Դրա համար մենք կունենանք շատ ավելի կոմպակտ կուռ բանակ, բայց շատ ավելի արդյունավետ։ Ռազմական գիտելիքների տրամադրման առումով մեր երկիրը ինչ մակարդակում է գտնվում ըստ ձեզ։ Մանրամասն իհարկե ծանոթ չեմ, բայց այն ինչ որ ակնհայտ է, մենք սովետական տիպի բանակ ենք, որը անցյալի բանակ է։ Ադրբեջանի առավելություններից մեկը նա էր, որ նա կառուցեց ՆԱՏՕ-ի տիպի բանակ Թուրքիայի աջակցությամբ, իսկ Թուրքիան էլ բնականաբար արդեն արևմտյան երկրների օրինակով էր դա անում, պիտի փոխվի։ Այսօր ես մասնագետների հետ խոսելով եմ ասում, որոնք եղել են շատ ընկերներն եմ, ինքս շատ հաճախ եմ գնացել այդները խոսել, տեսել, մասնակցել, օրինակի համար շատ կարևոր լեռնահրաձգային առանձին զորամասերի ստեղծումը, այսինքն դա կլինի բրիգադ, գումարտակ եւ այլն։ Այսինքն ոչ թե պարզապես հետևակային, այլ լեռնահրաձգային, այսինքն դրանք մարդիկ պիտի լինեն, որոնք պիտի պատրաստված լինեն լեռներում պատերազմ մղելուն, սկսած ժայռի մագլցելուց, վերջացած այլ բաներ։ Այսինքն այդ ոլորտը կարևոր է, շատ կարևոր է, որպեսզի օրինակի համար այսօր տրանսպորտային միջոցները պիտի փոխվեն։ Մեր սխալներից մեկը ինչն էր, որ մենք մեր զինվորականությանը տեղափոխում էինք հին սովետական ձևով կամ մեծ ավտոբուսներով կամ մեծ բեռնատարներով, եւ երբ որ ԱԹՍ-ն խփում էր վերևից,
Միանգամից 18-20 հոգի էին սովում, այնինչ վաղուց միջին արևելքում մենք տեսել ենք, որ զորքի տեղափոխումը պիկապներով է ալնում 3-4 հոգի մի ավտոյի մեջ եւ արդեն հարվածողը մտածում է արժի 3-4 հոգու համար օգտագործել, ասենք, $1,000,000 զինատեսակ, թե չարժի եւ սա արդեն կապված է հենց այդ մարդկանց անվտանգության հետ։ Պարզ է, պարոն Պապյան, քանի որ խոսեցիք պրոֆեսիոնալ բանակի մասին, մեր ժամանակը իհարկե սուղ է, բայց խնդրում եմ ժամկետների մասին շատ կարճ, եթե ամփոփենք ժամկետներ, միջոցներ։ Ինչ ժամկետում մեր երկրին հնարավոր կլինի պրոֆեսիոնալ բանակի հասցնել։ Մեր երկրի Եթե մենք Միացյալ Նահանգների հետ կարողանանք այդ մեր հարաբերությունները զարգացնել, եթե մենք խորհրդարան մտնենք, դա մենք 1-1.5 տարում կկարողանանք անենք, մենք կարողանանք օրինակ աջակցություն ստանալ նույն աշխատավարձների հարցով։ Քչերը գիտեն, որ Միացյալ Նահանգները այսօր վճարում են $20 միլիոն ամսական Իրաքի Քրդստանի բանակի աշխատավարձը։ 20-30 միլիոն դոլար եթե մեզ ամիսը աշխատավարձի փող տա Միացյալ Նահանգները, մենք կարողանանք անցնել պրոֆեսիոնալ բանակի, այդտեղ աստիճանաբար, այսինքն վճարելով այդ աշխատավարձը պահանջենք այդ որակի ծառայություն եւ մասնագիտացում։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Պապյան։ Ընտրեմ։ Իսկ ես հիշեցնեմ, ցայգի եթերում դուք դիտում եք հարցազրույցը հյուրս տաղավարում ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Արա Պապյանն էր, լավ եղեք, կհանդիպենք։